Kristallayn Համով ջուր պատմական աղբյուրից Հերակ բռնակվեց Հայաստանի Հանրապետություն իրաշխանության ու տեղինոցը հոկտեմբերի 27 եւ այդ կրակը ընդհանեն տարա մի քանի կյանքեր իրաշխանության ու եւ տարա մի քանի կյանքեր որ այդքան բան չի հասկանալի եւ այդ կրակի ծխից միջև մի մեր ժողովրդը քեղվում է ու ես իրավորուք մեր դժվարուս մեր զինքանքներ եմ տարել բանտերում Ինքը պետք է հիշի իր առածը մեր հայ ժողովրդի նկատմամբ, հետո նոր նման արտակերտ։ Այսինքն Շահումը Քոչարյանը ակադասում է, որ Նիկոլ Փաշինյանի օրոք էլ ձեր իշխանը։ Պատերազմի եղել Պատերազմը, ժողովուրդ ջան, հարգելի լրագրողներ։ Պատերազմը մի օրվա, երկու օրվա բան չի։ Պատերազմը տարիների հարց է, որը եղել է։ Այսինքն անպատրաստ ենք եղել տարիների ընթացքում, սպարապետից հետո անպատրաստ ենք եղել պատերազմի, մինչև այս իշխանությունները։ Եվ այդ ժամանակահատվածում ես ներվարանում եմ արդեն այդ հարցերից, հասկանում եք։ Այդ ժամանակահատվածում, եթե մենք Շուշիից ու Հադրութից ենք խոսում, կարելի իրաց դեր տարած լափած գումարներով Հադրութից մինչև Շուշի թունել անցկացնել։ Պարոն Միքայելյան, բայց վարչապետը օգոստոսի 28-ին հայտարարում էր, որ Հայաստանի բանակը հասել է աննախադեպ մակարդակի։ Հոցելի ուշի, մենք պետք է մենք գանք մենք հենման կետի հասկանանք ինչ է կատարվել։ Եվ մենք ես չեմ ասել Նիկոլ Փաշինյան մեղավոր չի, Սասուն Միքայելյան մեղավոր չի, կամ մեկ մեղավոր չի։ Բայց չի կարելի բարդել այն տարիների չարած գործը այսօրվա վրա։ Հասկանում եք։ Եթե ծրագրին էր մտածված, եթե բոլոր նախորդ թե նախագաները ոչ թե այն ժամանակ նախագահական կառավարում էր, եթե իրանք այն ժամանակ պատկերացնին, հասկանում էին, բոլորին ասում էին, որ բանակցային բոլոր ոչ մի հարց չի լուծվելու, ուրեմն կամ պետք է գնային ինչ-որ ճանապարհով, կամ մենք պետք է պատրաստվենք պատերազմի։ Ու եթե մենք Ադրբեջանը ոչ արա, Ադրբեջանը պատրաստված պատերազմի, եւ մեկը բնականաբար ստեղ սաղտել գիտեք ինձ, ամեն անգամ երբ նման հարց է, ես ասել եմ, պատերազմը անխուսափելի է, կարող է եսուր լինի, վաղը լինի, մյուսուր լինի։ Մենք էլ պետք է պատրաստվենք, որ ինչ-որ հակահարված տինք, հակադարձինք, ինչ-որ հնարավորություն ունենք լրագույն տեխնիկայի, այդ զինուժի դեմ իրանց գնաց տոլների փաստում մի միլիարդ։ Մենադրում են, որ բանակցային գործընթաց մտապալել Փաշինյանը, փաստ է ասում։ Լսեք, բանակցային գործընթացը Փաշինյանը չի տապալել։ Բանակցային գործընթացը ես չեմ ուզում մտնել այդ գործընթացը եկել է այդ ժամանակահատվածում նախորդ իշխանությունները եւ հասել է այսօր։ Չի կարելի բերել այսօր բարդել մի մարդու վրա։ Իր եթե իրանք այդքան հայրենասերին, այդքան ուժեղ բան, պետք է այն ժամանակ 10 տարի, 20, այսօր եկել են ասում են, տվեք մեզ հնարավորություն կանեք։ Հնարավորությունը տրված է պիտի անին 20 տարիների ընթացքում։ Սկսել է բանակցությունները սեփական կետից, ոչ թե Քոչարյանի եւ Ձերբակյանի։ Ես եք գնահատում Ռոբերտ Քոչարյանից է սկսել։ Պարոն Միքայելյան, համաձայնեք, որ պատերազմի պատրաստվելով ենք դրդել պատերազմը։ Քոչարյանի։ Ասեք, ամեն ինչ կարելի ասել, Քոչարյան ամեն ինչ կարող ասի, ցաները տանեմ։ Ես ժողովուրդ եմ, եթե Քոչարյանի պետի հետ բերի։ Ձեզ են մեղադրում, ասում են Նիկոլ Փաշինյանը իր գործողություններով այնպես արեց, որ ես ցիտում եմ արհավիրքը հետ է վերադառնում քաղաքականություն։ Արհավիրքը երբեք չի կարող հետ վերադառնալ։ Ես ազգը պետք է հասկանա արհավիրքերից հեռու մնա։ Պարոն Քալա, Քոչարյան ասում է նույնիսկ իմ մտքով չէր անցնում, որ իշխանություն վերադառնալու հայտ կներկայացնեն։ Ինքը Սերսանսան էլ որ եկավ իր մտքով ասում էր արդեն մի օր հետո հերթ։ Բայց դուք ձեզ մեղավոր համարում եք ձեր իշխանությունը, որ այնպես արեց։ Երբ եմ իրան պատասխանը ասել եմ, ես իմ գործն եմ արել, որ հաղթեմ, հասկանում եք, որ իմ ազգը հաղթի, մի եղել այն, ես չեմ հուսահատվում այսօր, մենք պարտություն ենք տարել պատերազմում, հասկանում եք, հողել ենք տվել, հասկանում եք, բայց ես չեմ հուսահատվում, որ մի օր էլի մեր հողերը մերը կլինի, հենց այսօրվա բզբախտությունը դրա մեջ է, որ մեր ժողովրդին տարբեր ձևի դեզինֆորմացիաներ են տալիս, հասկանում եք, ժողովրդը անորոշության մոչ չի հասկանում, ինչ անի։ Պարոն Միքայելյան, դրա համար մեզ կներեք, դրա համար մեզ պետք է համախմբել, մասսավորը դատել, մտածել ու առաջ գնալ։ Թե չէ այսօր
Ես զարմանում եմ 20 տարի մարդիկ են իշխանության, այսօր գնաց են տվեք ինձ մաթեմատիկա։ Պարոն Միքայելյան, բայց պարտության ինչպես իրենք են ասում, ավելի քան ավելի։ Միքայելյանը 40, բոլոր Միքայելյանը պարտությունը չի քնում, եւ պատրաստա